Շաբաթ օրը ես գտնվում էի Սահմանամերձ մի քանի գյուղերում, Տավուշի մարզի, իմ մի խումբ գործընկերների հետ, պարոն Մարտուն Գրիգորյանը այստեղ է, եւ ի պատիվ իմ գործընկերների պիտի ասեմ, որ բավականին այդպես բերով բարձով էինք գնացել, ինչպես ժողովուրդն է ասում, այս նախաձեռնության կազմակերպիչը Շաբաթ AM լրատվական կայքն էր, եւ 4 գյուղերի գյուղապետեր մեզ բոլորիս հորդորել են, անձամբ ինձ հատկապես, որ ես կոչով դիմեմ մեր լրատվամիջոցներին, մեր լրագրողներին։ Կոչը հետեւյալն է. Սիրելի լրագրողներ, երբ որ դիմում եք, երբ որ զանգահարում եք Սահմանամերձ, Սահմանապահ գյուղերի գյուղապետերին, զգույշ եղեք ձեր հարցերում, ձեր հարցապնդումներում, որովհետև գյուղապետերը ձեզ բազմուցը զգուշացրել են, որ բոլոր հեռախոսազանգերը լսվում է Ադրբեջանի կողմից։ Նույնիսկ այնպիսի զավեշտի են հասնում, երբ որ ասում են, մենք հարցերը տանք, դուք պատասխանեք, մենք գիտենք, որ դուք չեք կարող ասել։ Ես հիմա փոխանցում եմ այս կորչը լրատվամիջոցներին եւ հորդորում եմ, որ չափազանց զգուշ լինել, սենսացիաներ չպնդրել այնտեղ, որը վերաբերում են մեր երկրի, մեր սահմանների անվտանգությանը։ Եվ լավ կլինի, այսպես սենսացիաներ փնտրելու փոխարեն, այս օրինակը վերցնեն այս լրատվական կայքի, իրենք նույնպես կազմակերպեն նման այցելություններ սահմանամեջ շրջաններ։ Շնորհակալություն։